Որքան մոտ ես բնությանը, այնքան մոտ ես ինքդ քեզ։ Երբեմն միջավայրի փոփոխությունը մեր իսկ փոփոխությունն է։ Իսկ սպորտի առավելությունը ոչ թե արագ լինելն է, այլ կանգ չառնելը դժվարությունների առաջ։ Մարզումներ ընտրել ենք աշխարհագրական հիանալի մի վայրում, Երույք կոչվող այս տաճարում, ու շատ մոտ ենք Արևմտյան Հայաստանին։ Առաջիկայում վազելու ենք դիմացի լեռները։ Մարզումներն ավելի հաճելի են դառնում, երբ այն լինում է ոգուդ հարազատ որևէ վայրում։ Մենք պետք է հասկանանք, որ փորձելը գոյություն չունի։ Մենք կամ անում ենք, կամ ոչ։ Եվ որ ուժը հարմարավետ կյանքից չէ։ Ուժը գալիս է այն պահից, երբ ուզում ենք կանգ առնել, բայց շարունակում ենք։ Մի խոսքով, ընկերներ, բնության գրկում, լեռներում մարզվելը ոչ միայն տալիս է տոկունություն, ուժ, սկզբունքայնություն, այլ նաև դու կարողանում ես բացահայտել քո երկրի կարևորագույն ժառանգությունները։ Միայն հաղթանակի պահին ես հասկանում, որ դու հաղթել ես առաջինը ինքդ քեզ։ Յուրաքանչյուր քայլ քեզ մի բան է սովորեցնում. համբերություն, ուժ և մի քիչ էլ լռություն։ Մեծ հաղթանակները միանգամից չեն լինում։ Հսկա լեռների նվաճումները սկսվում են փոքր բլուրներից։